Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Կարեն Անդրեասյանին կատարած աշխատանքի համար։ Այս տարիների ընթացքում իր տարեկան զեկույցները որակապես փոխվում էին, ինչը նպաստում էր այս ինստիտուտի կայացմանը։ Ափսոսանք կարող եմ հայտնել, որ այդպես էլ որևէ պարզաբանում չտրվեց իր հրաժարականի հետ կապված, բայց հուսով ենք ժամանակի ընթացքում ինչ-որ պարզաբանումներ կլինեն։ Ինչ վերաբերում է պարոն Թաթոյան ձեր թեկնածությանը, նախ ես ասեմ, որ պրոցեդուրայի հետ կապված ունեմ խնդիրներ, որովհետև անհասկանալի և անտրամաբանական բացատրություններ տրվեցին և մեկնաբանվեց սահմանադրությունը, որի իրավունքը մենք չունենք, և հանձնաժողովի ներեգություն պարոն Արզումանյան, հարգելի բարեկամներ, խնդրում եմ քննարկումները դադարեցնենք, լսենք պարոն Արզումանյանին։ Շնորհակալություն։ Եվ իրավասու հանձնաժողով եզրույթին տրվեցին տարբեր մեկնաբանություններ, ինչը մեզ համար այնուամենայնիվ անհասկանալի է մնաց, և ես շարունակում եմ պնդել, որ այս հարցը պետք է քննարկվեր մարդու իրավունքների հանձնաժողովում։ Երկրորդ, ինքը ձևը, որ հանձնաժողովը մեզ ներկայացնում է մեկ թեկնածու, թերևս անընդունելի է, հաշվի առնելով, որ ընդամենը 5-6 ձայնով որոշում է կայացվում, որն է այն թեկնածուն, որին մենք պետք է հավանություն տանք կամ չտանք։ Ես կնախընտրեի, որ հանձնաժողովը ընդամենը ընտրեր 2-3 թեկնածուների, որոնք իրենց ծրագրային ելույթներով հանդես կգային, և մենք կունենայինք ընտրության իրավունք։ Այս պարագայում մենք չունենք ընտրության իրավունք, մենք ունենք նշանակման իրավունք։ Ինչ վերաբերում է ձեր թեկնածությանը, պարոն Թաթոյան, դուք, մենք քննարկումներ ունեցել ենք, բավականին տպավորիչ կենսագրություն ունեք, բավականին սպառիչ պատասխաններ մենք երեք լսեցինք, և կային որոշակի շայերի բախման հետ կապված մտահոգություններ, որոնք իմ կարծիքով դուք կարողացաք փարատել։ Երեք շատ խոսվեց, հարցեր էին տալիս ձեզ, դուք կաշկանդված կլինեք, դուք պատկերացնում եք արդյոք դժվարությունները, դուք խիզախություն կունենաք, չեմ հասկանում, այդ հարցերը հավանաբար հռետորական էին, որովհետև եթե ասեք, ոչ չեմ պատկերացնում, ոչ խիզախություն չունեմ, ոչ կաշկանդված կլինեմ, ապա էլ ինչի ենք մենք քվեարկում։ Թողենք դա հռետորաբանությանը, ես կարծում եմ ձեր մանդատի լեգիտիմության համար կարևոր է, որ դուք հնարավորինս լայն աջակցություն ստանաք այս դահլիճում, մեկ տարի հետո մենք չենք լինելու, դուք ավելի պակաս կաշկանդված կլինեք, և այդ առումով ես կողմ եմ քվեարկելու ձեր թեկնածությանը, և մաղթում եմ շուտափույթ թոթափում այն բոլոր հնարավոր կաշկանդանքներից, որոնք կարող են խանգարել ձեր աշխատանքում, մաղթում եմ ձեզ արգասաբեր աշխատանք։